Տարվա բերքն այգիներիս տուն տարած գյուղացին չհասցրեց հանգստանալ, կառավարությունն առաջարկեց ջերմոց կառուցեք, ծախսի մոտ կեսը պետությունը կվճարի։ Խոստումն ինչ հնչել է, հեռախոսները չեն լռում, ասում են ծրագրի պատասխանատուները։ Զանգերի 6% հետաքրքրված է հիդրոպոնիկ մշակությամբ։ Հիդրոպոնիկը ոչ թե հողի մեջ, այլ կոկոսի մանրաթելի, պերլիտ տորֆի խառնուրդում կաթիլային ոռոգման բերքի աճեցումն է։ Դրանք սովորական գյուղական ջերմոցներից 4-5 անգամ եկամտաբեր են։ Քառակուսի մետրից հնարավոր է միջին 40 կիլոգրամ լոլիկ վարունգ քաղել։ Շահավետ բիզնեսը սկսողին ծրագիրը փաստաթղթերով չի տանջի, գնաց օգտագործած նյութերի ու սարքերի համար անգամ ՀԴՄ ներկայացնելու պահանջ չկա։ Ջերմատան 3 մոդել են առանձնացրել ու ֆինանսական փոխհատուցման 3 չափ սահմանել։ Ասում ենք, եթե օրինակի համար դու առաջին մոդելով թունելային ջերմատուն ես կառուցում, մենք 1 քառակուսի հաշվով քեզ շուրջ 4000 դրամ փոխհատուցում ենք տալիս։ Իսկ եթե օրինակի համար երկրորդ մոդելով հողային հարստացված ցանգ ծով էս դիտարկում 803000 քառակուսին 1 քառակուսի մետրի հաշվով շուրջ 8000 դրամ ենք տալիս, իսկ եթե արդեն հիդրոպոնիկ եղանակով են անում 1 քառակուսի մետրի հաշվով 10000 դրամ։ Ընդ որում, եթե ջերմատուն հիմնողը սահմանամերձի բնակիչ է, զինվորական հաշմանդամի կարգավիճակ ունեցող գյուղական կոոպերատիվ կամ արտոնյալ խմբի այլ ներկայացուցիչ, փոխհատուցումը կավելանա մինչև 6000, 12000 և 15000 դրամ։ Գումարը տալու են վերջում, երբ ջերմատունն արդեն կառուցված պատրաստ լինի։ Սկզբնական ներդրման համար փող չունեցողին էլ են աջակցում, ասում է Իռափանոսյանը։ Եթե գյուղացին գումար չունի, կարող է դիմել 5%-անոց վարկային պրոդուկտին, դրանով ջերմոցը կառուցի, ջերմատունը կառուցի, եթե սարքավորումներ է ուզում, որպեսզի տեղը հագեցվածությունը ապահովի տեխնոլոգիական, կարող է դիմել ագրոլիզինգի ծրագրով, այնտեղից ևս ինքը կարողանա արդեն պետական աջակցությամբ սարքավորումներ ձեռք բերի, եւ երբ որ արդեն իսկ ինքը ջերմատունը կառուցի, կվերջացնի, կտրվի համապատասխան փոխհատուցում։ Շատ ավելի խիստ են ծրագրի տեխնիկական չափանիշները, չնայած ապակին պարտադիր չէ, 3 մոդելն էլ պոլիէթիլենային թաղանթով են։ Առաջին թունելային տարբերակը նույնիսկ առանց տաքացման մեխանիզմի է։ Այդուհանդերձ արդեն գործող ջերմոցը ծրագիր խցկվել չի կարող։ Հստակ պահանջներ կան՝ նորակառույց լինելուց մինչև ցելոֆանն ինչ որակ ունենա, մակերեսը լինի 300-ից 600 կամ 800-ից 3000 քառակուսի մետր։ Նաև դրանք են երաշխավորում, բարձր բերքատվությունը վստահեցնում է ջերմատնային ագրոնոմը։ Սահմանված են մինչև իսկ շինության հովացման, օդափոխման ձևերը։ Օրինակ տարբերակներ են առաջին մոդելի համար առաջարկված կամ կողային, երկկողմանի օդափոխությունը կամ ճակատային կամ տանիքային։ Ծրագիրը ռեալ կսկսվի 2020-ից, բայց հիմա արդեն դիմողներին գրանցում են, որ հասցնեն մասնակցել պարտադիր դասընթացների։ Ֆերմերն ինքը կորոշի՝ ջերմատանը լոլիկ, բողք, ելակ թե շատ ավելի մեծ շահույթ խոստացող ծաղիկ աճեցնել։ Հերմինե Բաղդասարյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։